Հետևում են կարևոր իրադարձությունների զարգացման առաջին լրատվականի եթերում օրվա գլխավոր թեման հետևյալի մասին է։ Բանակցություններից հրաժարվելու Արցախի խորհրդանի պահանջը չհանգեցրեց Վաշինգտոնում Միրզոյան Բայրամով բանակցությունների դադարեցմանը։ Պետկարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելը ճեպազրույցում նշել է, թե հանդիպումների ժամանակացույցի փոփոխություններ չկան։ Արցախի ազգային ժողովը երեկ ընդունված հայտարարությամբ պահանջել է անապաղ դադարեցնել Վաշինգտոնում Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների բանակցությունները խաղաղության պայմանագրի շուրջ։ Պատճառը ըստ Արցախի խորհրդանի Ադրբեջանի կողմից երեկ տեղի ունեցած ագրեսիան էր, ինչի հետևանքով հայկական կողմը 4 զոհ ունի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության այսօր նիստում է հայտարարել, թե Վաշինգտոնում շարունակվում են բանակցությունները խաղաղության պայմանագրի տեքստը համաձայնեցնելու ուղղությամբ։ Նրա խոսքով մեր տարածաշրջանում խաղաղության այլ ընտրանք չունի և կառավարությունը, առերեսվելով բոլոր դժվարությունների և բարդությունների հետ, շարունակելու է խաղաղության քաղաքական ուղեկիցը։ Վերադառնալով հունիսի 27-ի սադրանքին, պիտի ընդգծեմ, որ դրա նպատակը Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղություն հաստատելու, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների անվտանգության հարցերը հասցեագրելու ջանքերը չեզոքացնելու նպատակ ունեն։ Այս օրերին Հայաստանի պատվիրակությունը արտաքին գործերի նախարարի գլխավորությամբ Վաշինգտոնում շարունակում է բանակցությունները Ադրբեջանի պատվիրակության հետ խաղաղության պայմանագրի տեքստը համաձայնեցնելու ուղղությամբ։ Մեր տարածաշրջանում խաղաղությունը այլ ընտրանք չունի և մեր կառավարությունը, առերեսվելով բոլոր դժվարությունների ու բարդությունների հետ, շարունակելու է խաղաղության քաղաքական ուղեկիցը։ Պետկարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելի խոսքով պաշտոնական Վաշինգտոնը խորապես անհանգստացած է Լեռնային Ղարաբաղում տեղ գտած միջադեպի և զոհերի առնչությամբ։ Նա նշել է, որ Վաշինգտոնը հանձնարու է աջակցել կողմերին հասնելու այն նպատակին, և պետկարտուղար Բլինքենն անմիջականորեն ներգրավված է խաղաղության գործընթացում։ Ուղիղ երկխոսություն առանցքային է խնդիրների լուծման և տևական ու արժանապատիվ խաղաղության հասնելու համար։ Պետկարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերն էլ նշել է, թե Միացյալ Նահանգները խորապես անհանգստացած է Լեռնային Ղարաբաղում մարդկային կորուստներով։ Այս վերջին միջադեպն ընդգծում է ռազմական գործողություններից զերծ մնալու և տևական ու արժանապատիվ խաղաղության հաստատման անհրաժեշտությունը։ Միացյալ Նահանգները հանձնարու է աջակցել կողմերին այս նպատակին հասնելու հարցում, նշել է Միլլերը։ Հայաստանի արտգործնախարարության պաշտոնական հաղորդագրության համաձայն երեկ Վաշինգտոնում կայացել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի և Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի հանդիպումը։ Հանդիպմանը ներկա եղել նաև Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Քննարկվել են տարածաշրջանային վերջին զարգացումները, մասնավորապես Արարատ Միրզոյանն ընդգծել է Ալմաթայի հռչակագրի և 1975 թվականի քարտեզի հիման վրա սահմանազատման հարցում առավելագույն որոշակյության ապահովման, ինչպես նաև զորքերի հետքաշման կարևորությունը։ Ըստ հաղորդագրության անդրադարձ է կատարվել նաև տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջապակման հարցերին, ընդգծելով ինքնիշխանության, իրավազորության, հավասարության և փոխադարձության սկզբունքների պահպանման այլընտրանքի բացակայությունը։ Նախարարը ևս մեկ անգամ ընդգծել է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության խնդիրների պատշաճ հասցեագրման անհրաժեշտությունը և կարևորությունը։ Անդրադառնալով Ադրբեջանի հերթական ագրեսիվ գործողությանը, որի հետևանքով, ինչպես արդեն նշեցինք, 3-4 զոհ են ունեցել, Միրզոյանը շեշտել է, թե նման գործողությունները միտված են խաթարել բանակցային գործընթացին ուղված ջանքերը, և ընդգծել է ուժի կիրառման սպառնալիքի բացառման հրամայականը։ Հանդիպմանը թվիթերյան գրառմամբ անդրադարձել է նաև Ջեյք Սալիվանը, նշել, թե հորդորել է Հայաստանի և Ադրբեջանի շարունակել առաջընթաց գրանցել դեպի խաղաղություն, ինչպես նաև խուսափել սադրանքներից ու նվազեցնել լարվածությունը վստահություն ձևավորելու համար։ Արցախում ագրեսիան և Վաշինգտոնում բանակցությունները մեկը մյուսի հետ կապված են, առաջին լրատվականի հետ զրույցում նման կարծիք է հայտնել քաղաքագետ Էմիլ Օրդուխանյանը, նշելով, թե Ադրբեջանը ամեն ինչ արեց, որ մերժի Վաշինգտոնյան բանակցությունը, բայց չստացվեց։ Մենք գիտենք, որ Ադրբեջանը ամեն ինչ արեց, որպեսզի հետաձգի Վաշինգտոնյան բանակցությունների երկրորդ փուլը, բայց այնուամենայնիվ, ինչպես կանխատեսում էինք, պետք է որևէ ժամկետում դրան մասնակցեր։ Քանի որ Վաշինգտոնյան ձևաչափը այն ձևաչափն է, որտեղ որևէ ձևով Արցախի լիարժեք ընկալումները հարցերի թե Հայաստանի հետ, թե Արցախի հետ պայմանավորված ներառված չեն,
Апа Ադրբեջանը ամեն ինչ արեց, որպեսի դրանից հրաժարվի, բայց միևնույն է, չի կարող մերժել ըստ էության Միացյալ Նահանգների այս միջնորդությունը. Խնդիրը հետևյալն է. Վաշինգտոնյան ձևաչափը այն ձևաչափն է, որտեղ կա երկու պետությունների սուվերենության և տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման պահանջ, որտեղ կա հստակ քառակուսի կիլոմետրի ընդգծում, որտեղ կա սահմանազատման և սահմանագծման հարց, որտեղ կա Արմաթայի հռչակագրի հիման վրա այդ գործողություններ իրականացնելու անհրաժեշտություն և ամենակարևորը, որտեղ կա Լեռնային Ղարաբաղ, Արցախահայության իրավունքներ և անվտանգություն։ Հիմա պարզ է, որ այս օրակարգի շուրջ Ադրբեջանը երբեք կառուցողական բանակցելու ունակություն և ցանկություն չի ունենալու և լարում է իրավիճակը գետնի վրա նոր ագրեսիայով, որպեսի տապալի բանակցային գործընթացը։ Վաշինգտոնյան բանակցությունները տապալելու հարցում Ադրբեջանից ոչ պակաս ջանքեր գործադրում են նաև Ռուսաստանը, այդվում հայկական ծագումով իր պրոպագանդիստների միջոցով։ Մասնավորապես Մերձավոր Արևելքի և Կենտրոնական Ասիայի երկրների ուսումնասիրության կենտրոնի տնօրեն Սեմյոն Բաղդասարովը հայտարարել է, թե Հայաստանի արտգործնախարարի նշան բողոքի առնվազն պետք է շրջվեր և Վաշինգտոնից անմիջապես Երևան վերադառնար։ Թե ինչ շահեր են հետապնդում Բաղդասարովները, որևէ մեկին բացատրելու կարիք կարծում ենք չկա։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան էլ մեղադրանքները կրկին ուղել է Արևմուտքին։ Նա նշել է, թե Հարավային Կովկասում խաղաղություն հաստատելու Արևմուտքի փորձերը կենսունակ կարող են լինել միայն մի դեպքում, մի պայմանով, եթե չեն մրցակցի ռուսական պայմանների հետ։ Вы знаете, для российской стороны важно, чтобы мирный договор был прочным и устойчивым. В истории и новейшей истории было немало примеров, когда для галочки, для протокола, так сказать, по случаю заключалось большое количество договоренностей, потом они не были реализованы. Вы прекрасно помните даже то, что касалось Армении, несмотря на большое количество посреднических усилий, ну, к сожалению, увы, не было реализовано по разным причинам. Поэтому договор должен быть прочным, устойчивым, он должен обеспечивать баланс интересов между Азербайджаном и Арменией, и достичь этого можно на основе последовательного выполнения дорожной карты процесса армяно-азербайджанской нормализации. Эту дорожную карту составляет комплекс трехсторонних договоренностей лидеров России, Азербайджана и Армении, в период, которые были заключены в период с 20 по 22 годы. Если понадобится что-то дополнительное, а жизнь, конечно, не стоит на месте и ситуация развивается, то можно подумать о том, чтобы поддержать этот процесс с опорой, например, на решение Организации Объединенных Наций. Для этого необходимо согласие как Еревана, так и Баку. А если говорить о посреднических усилиях западных стран, о чем сейчас немало говорится, в качестве почему-то альтернативы, то есть такое впечатление, что, знаете, идет какое-то, знаете, ревностное соперничество с Москвой для того, чтобы всю эту повестку переформатировать и перехватить. То есть такое ощущение, что до Армении, до Азербайджана Западу дела нет. Вот до мирного сосуществования. Главное поперек Москвы, главное, так сказать, заявить о себе, главное вписать себя в историю, ну и по возможности еще, так сказать, создать рычаги влияния. То важно, если они хотят быть реальными посредниками, нужно заканчивать мысли об играх с нулевой суммой и вообще, в принципе, не размышлять подобными критериями. Попытки принести мир в Закавказье могут быть жизнеспособными у Запада только при условии, что они не имеют антироссийской направленности и не конкурируют с нашими усилиями. Վերադառնալով Արցախ, որտեղ հանրության մեծ մասը պահանջում է ռուսական խաղապա զորախմբից կատարել իրենց պարտականությունները Լաչինի Միջանսկի արգելափակումը վերացնելու ուղղությամբ, քաղաքական ուժերը տարօրինակ և վտանգավոր հայտարարություններ են անում։ Ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանն էր հայտարարության տեքստն ընթերցել Վաշինգտոնյան բանակցություններում Հայաստանի պատվիրակությունից պահանջել անհապաղ դադարեցնել մեկնարկած բանակցությունները մինչև Արցախի հետ շփման գծում և Հայաստանի սահմաններում լիակատար հրադադարի հաստատումը և այն պահպանելու փաստաթղթ այն երաշխիքների տրամադրումը։ Ուշագրավ և հատկանշական է, որ Ադրբեջանի կողմից հրադադարի ռեժիմի պարբերաբար իրականացվող խախտումների աջնոր միջադեպը նախորդ դեպքերին համանման նույնպես արձանագրվել է այն ժամանակ, երբ ներկայումս
Америкայի Միացյալ Նահանգների պետական քարտուղարի միջնորդությամբ Վաշինգտոնում տեղի են ունենում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հերթական բանակցությունները, հայ-ադրբեջանական հակամարտության խաղաղ կարգավորման հարցերի շուրջը։ Դա անշուշտ ևս մեկ անգամ վկայում ու հաստատում է, որ խաղաղության պայմանագրի շուրջ տեղի ունեցող այս բանակցությունները նույնպես իրականում ոչ այլ ինչ են, քան տարածաշրջանում տևական խաղաղության ու կայունության հաստատման մթնոլորտի ձևավորման նմանակում, իբր թե միջազգային ջանքերի համատեքստում։ Ռազմաքաղաքական հարցերով փորձագետ Հրաչի Արզումանյանը վստահ է, որ Արցախի իշխանությունները հակահայկական քաղաքականություն են վարում, վկան խորհրդանի այս հայտարարությունը, որով Հայաստանից պահանջել էին դադարեցնել բանակցությունները Վաշինգտոնում։ Որ ինձ համար Ստեփանակերտի իշխանությունները հակահայկական են այսօր։ Ստեփանակերտի իշխանությունները հակահայկական են։ Հակահայկական են, իրենք վարում են հակահայկական քաղաքականություն։ Ինչպես են վարում հակահայկական քաղաքականություն։ Նման վերջի հայտարարությունը պարլամենտի պայծառ ցույց է տալիս, ոնց են դրանք անում։ Արցախ այսօր օկուպացիա է տակա, այնտեղ ռուսական ռազմական ներկայացություն է, զորքեր են կանգնած, և դրա համար սպասել, որ Արցախի պարլամենտը կկարողա ինչ-որ հայտարարություններ անել կամ պաշտպանի Արցախի հայությունը, ես դրան չեմ հավատում։ Դրա համար Արցախի հայության փրկությունը մնում է Հայաստանի Հանրապետության և ողջ հայ ժողովրդի համար միջազգային ասպարեզում։ Դրա համար ես կուզենայի, որ Հայաստանի Հանրապետության օֆիցիալ ստրուկտուրաները ուրիշ վերաբերմունք ցույց տան։ Ես դրան սպասում եմ։ Նշեմ, որ այսօր Վաշինգտոնյան երրորդյա բանակցությունների վերջին օրն է, թեին զարգացումներ կհաջորդեն սրան, մենք կհետևենք առաջիկայում, իսկ մինչ այդ։ Այս թեմայի վերաբերյալ հյուրս տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանն է։ Պարոն Պետրոսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Պարոն Պետրոսյան, Վաշինգտոնյան բանակցությունները տապալելու մի շարք փորձեր եղան Ադրբեջանի ռազմական սադրանքը Արցախում, նաև Հայաստանի սահմաններին, նաև ռուսական 5-րդ շարասյան ակտիվացումը կոչանելով դադարեցնել այդ բանակցությունները, և նաև Արցախից հնչող հայտարարություններ քաղաքական ղեկավարության ազգային ժողովի կողմից։ Ինչ մտահոգություններ և վտանգներ եք տեսնում դուք այս կոչերում, և զարգացումներն ինչպես եք գնահատում։ Շնորհակալ եմ։ Ես իրականում առաջին երկուսը կարանացնեի երրորդից, այսինքն Արցախի պարագայում բնականաբար իրավիճակն այլ է, եթե համեմատում ենք ռուսական և ադրբեջանական կողմերի դիրքորոշումների հետ, բնականաբար, հա։ Ակնհայտ է, որ այս պահին ակտիվ բանակցությունները և հատկապես Վաշինգտոնյան հարձակում բանակցությունները ձեռնտու չեն որևէ կերպ ոչ Ադրբեջանին, Ադրբեջանի հետ բնականաբար նաև Թուրքիային, ինչը և նաև օբյեկտիվ բնականը ձեռնտու չեն Ռուսաստանին, որովհետև ակնհայտ է, որ Վաշինգտոնի նպատակային և սկզբունքային ներգրավվածությունը մեր տարածաշրջանում եղած խնդիրների լուծմանը նպատակ է հետապնդում, և նաև ի վերջո հանգեցնելու է Ռուսաստանի դիրքերի թուլացմանը, և Ռուսաստանը օբյեկտիվորեն ձգտելու է ամեն կերպ ապանել այս բանակցությունները։ Ադրբեջանի պարագայում այս պահին չկա բանակցային հարթակում պայմանավորվածությունների հասնելու նպատակ, հակառակ Ադրբեջանը ձգտում է ամեն կերպ տապալել բանակցությունները, սրանից առաջ ինչ-որ իրավիճակային պատճառաբանությամբ հետաձգվեցին, թե թուրքական պատվիրակություններ նախագահի գլխավորության այցելում, իսկ բանակցություններից առաջ ռազմական իրավիճակի սրումով բնականաբար էլի նպատակ են հետապնդում բացառել բանակցությունները, և անգամ բանակցությունների ընթացքում Արցախում վերջին սադրանքը դարձավ նույն նպատակները։ Դեռ Ադրբեջանը որևէ կերպ չի ցանկանում այս պահին հատկապես արևմտյան հարթակում հանգել որևէ պայմանավորվածությունների, և ասեմ ավելին, նա ձգտում է այս պահին գոնե, քանի որ չի ստացվում որևէ կերպ խուսափել բանակցություններից, գոնե հեռացնել իրենից ինչ-որ սկզբունքային հարցերի շուրջ ուրեմն վերջնական պայմանավորվածությունների հնարավորությունը։ Ինչ վերաբերում է Արցախին, ապա Արցախի դիրքորոշումը բնականաբար պարզ է, նման դիրքորոշմամբ
Արցախյան կողմը ցանկանում է պարզապես իր վրա կենտրոնացնել, իր խնդիրների վրա կենտրոնացնել ուշադրությունը, այսինքն ցույց տալ, որ Արցախյան հիմնախնդիրը Ադրբեջան, Հայաստան բանակցությունների կարևորագույն բաղադրիչներից է, և որևէ կերպ, եթե այս ուղղությամբ կան հստակ ուրեմն սադրանքներ Ադրբեջանի կողմից կամ իրավիճակի ապակայունացում կամ ապակառուցողականություն, ապա դա պետք է նպաստի կամ իր որոշակի ազդեցություն ունենա բանակցությունների ընթացքի վրա, այնպես որ Արցախյան կողմի դիրքորոշումն էլ բնականաբար օբյեկտիվ է և տրամաբանական է, հաշվի առնելով այն նվազագույն հնարավորությունները, որ այսօր ունի Ստեփանակերտը։ Պարոն Պետրոսյան, հասկանանք, հիմա Բաքուն և Մոսկվան այս գործողություններով որոշակի կամ մեկ քայլ առաջ արեցին, եթե ոչ, ապա համենայն դեպս այս Վաշինգտոնյան երրորդ բանակցությունների ֆոնին մենք առաջընթացի մասին դեռևս չենք լսում, հա, գուցե այդ բանակցությունների ավարտին կողմերը հայտարեն այդ մասին։ Հիմա հարցս նորից ձևակերպեմ, Բաքուն և Մոսկվան հասան որոշակի նպատակի, թե ոչ։ Տեսեք, գոնե փորձագիտական տեսանկյունից, երբ որ ես վերլուծում եմ ընդհանրապես այս գործընթացը, այս պահին բավականաչափ, այսինքն հաշվի առնելով եւ գլոբալ իրողությունները եւ տարածաշրջանային իրողությունները, այս պահին այսպես սկզբունքային եւ շոշափելի առաջընթաց որևէ բանակցային հարթակում արձանագրելը այնքան էլ կանխատեսելի չէ, եթե չասենք ընդհանրապես գրոյական, հա, կանխատեսելության առումով։ Հետաբար գոնե ինձ համար ամենակարևորը հենց այս պրոցեսի արկայությունն է, այսինքն ինքը որպես գործընթաց բանակցությունները ինքը ենթադրում է, որ աշխարհի թիվ 1 գերտերությունը, չնայած աշխարհում եղած բազմաթիվ խնդիրների, իր ուշադրությունն է նաև կենտրոնացել մեր տարածաշրջանում, և այդ ուշադրության կենտրոնացման համատեքստում բնականաբար ուրեմն դրանով իսկ փորձ է անում կամ այս իրողությունը զգալիորեն սահմանափակում է Ադրբեջանի շատ ավելի ագրեսիվ և շատ ավելի վտանգավոր գործողությունները և Հայաստանի դեմ և Արցախի դեմ, այսինքն ինձ համար ամենակարևոր անկախ դրա արդյունքներից այս պահին գործընթացի արկայությունն է, և բնական է և օբյեկտիվ է, որ գոնե, ինչպես արդեն նշեցի, ներկա իրողությունների պայմաններում բարդ է կանխատեսել որևէ շոշափելի առաջընթաց։ Հենց միայն ձեր հարցադրման մեջ էլ, եթե երկու բաղադրիչները կապենք իրար, ինչպես արդեն նշեցի, ոչ Ռուսաստանը, ոչ Ադրբեջանը չի ցանկանում, որպեսզի չեն ցանկանում, որպեսզի ուրեմն բանակցային գործընթացում առաջընթաց լինի, և եթե անգամ որևէ առաջընթացի հնարավորություն լինի, մեկը մյուսին հղումանելով կամ մեկը մյուսի հնարավորություններն օգտագործելով փորձել են զախողել, դիցուք օրինակ Ադրբեջանը, հա, ինչ որ հարցում, օրինակ նույն կապուղիների ապաշրջապատման հարցում, եթե հանգեն կողմերը Վաշինգտոնում ինչ որ արդեն վերջնական պայմանավորվածության, նա կարող է ընդամենը ուրեմն հրաժարվել վերջին պահին, և այդ վերջնական պայմանավորվածությունը տեղափոխել ռուսական հարթակ, որտեղ էլ բնականաբար արդեն կարողանան ընդհանրապես զախողել այդ պայմանավորվածության հնարավորությունը, հաշվի առնելով երկու կողմերի այս պահին շատ համադրելի շահերը։ Պարոն Պետրոսյան, եւ Ցխինվալիում երկու օր է, ինչ մեկնարկել են այսպես կոչված Ժնևյան գործընթացները, բանակցությունները, որոնք 2008 թվականից հետո, ռուս-վրացական պատերազմից հետո այն հարթակն են, որտեղ Արևմուտքում Ռուսաստանը, չնայած ռուս-ուկրաինական պատերազմի որոշակի բանակցային սեղանի շուրջ է նստում։ Ինչն է խանգարում, որ մեր հարցով, արցախյան հարցով, այս գործընթացների ֆոնին կարողանանք կամ կողմերը կարողանան Միսկի խմբի համանախագահության ձևաչափում վերսկսել գործընթացը, դուք հույսեր տեսնում եք այս բանակցություն Ժնևյան, հա, բանակցությունների ֆոնին։ Ես հույսեր չեմ տեսնում, բայց այստեղ կա իրավիճակային տարբերություն, տարբերություն Ադրբեջան-Հայաստան կոնֆլիկտից։ Մենք տեսնում ենք Վրաստան-Ռուսաստան հարաբերությունների կարգավորման համատեքստում որոշակի դրական նախադրյալներ, առնվազն երկու կողմից էլ, այսինքն եւ վրացական եւ ռուսական կողմերից էլ դրական տրամադրվածություն հարաբերությունների կարգավորման, իսկ այս միջավայրը արդեն
ինքը գոնե նպաստող է, որպեսզի գոնե բանակցային գործընթացը շատ ավելի դրական միջավայրում ընթանա։ Ինչը չես կարող ասել բնականաբար մեր դեպքում, երբ որ ունենք տրամագծային հակառակ պատկեր։ Ի տարբերություն Հայաստանի, Ադրբեջանը ցանկանում է ամեն կերպ բացառել Հայաստանի հետ ուրեմն բանակցային որևէ գործընթաց այս պահին, որտեղ այլ եղանակով եւ այլ հարթակներում է տեսնում քննությունների կարգավորումը։ Վերջնարդյունքի մասով բնականաբար չեմ կարող ոչինչ ասել, որտեղ այս պրոցեսն էլ պետք է դիտարկել շատ ավելի լայն համատեքստում, ուկրաինական ճգնաժամ, տարածաշրջանային զարգացումներ, Ռուսաստանի ներսում եւ Ռուսաստանի կապված զարգացումներ, սա այս ամենը հիմք են ստեղծում, որպեսզի չգնալ կոնկրետ կանխատեսումներ։ Առավել եւս տեսեք, եթե Ռուսաստանում տեղ ունեցած վերջին զարգացումներն էլ հաշվենք առնում, երբ որ հնարավոր են լրջագույն պրոցեսներ Ռուսաստանի ներսում, իսկ դա նաև հնարավորություն է բացում Վրաստանի համար կորցրած տարածքների վերադարձի հարցը առնվազն գետնի վրա բարձրացնելու, այս պայմաններում բնականաբար սա էլ իր հերթին, այո, բանակցությունների հնարավորություն առաջացնում է, բայց վերջնական հանգուցալուծման այս խնդրի եւս հանգուցալուծման հնարավորությունն այս պահին դժվար է կանխատեսել։ Այսինքն Վրաստանը, եթե տեսնում է հնարավորություն Ռուսաստանում լրջագույն գործողությունների, գործընթացների, որոնք կարող են հնարավորություն ստեղծել իր համար վերադարձնել կորցրած տարածքներ, ապա ինչու պետք է գնա Ռուսաստանի հետ որևէ դիվանագիտական հաստատում պայմաններ արտադրել։ Շնորհակալ եմ այս հնարավորության եւ մեկնաբանությունների համար, պարոն Պետրոսյան։ Շեշտենք մեր հեռուստադիտողներին, լսեցինք տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանին, իսկ դուք շարունակեք հետևել մեր ընթացքին։